Ջավախ աշխարհը հարուստ է մշակութային բազմաժանր հուշարձաններով, որոնց ամենաչքի ընկնողը հայկական խաչքարն է։ Խաչքարը Միջնադարյան հայ կերպարվեստի ճարտարապետական կոթող է, որի հիմնական բովանդակությունը կազմում է պատվանդանի վրա կանգնեցված սալաձև խաչարձանը ճակատով դեպի արևելք։ Այսօր մենք պատիվ ունեցանք հյուրընկալվել տաղանդաշատ նկարիչ ու քանդակագործ Արաղ Ասլյանին։ Նա բազմաթիվ խաչքարերի հեղինակ է, որոնք առանձնապես տարբերվում են ձևով ու մանրանկարչական պատկերներով։ Ժամանակներում քանդակներ պես չի եղել քանդակ։ Կարող է պլաստինով այդ բավարարելի մտքես, բայց մի պատերը մենք առաջ հին տանում ենք ապրենք։ Չէ՞ դեպի ապրում։ Պատերուն վրա դի է չէր իստան նեգար կների պատերուն վրա։ Ուրեմն ես մադի դգիցել եմ արդեն 2 տարեկան ժամանակ եւ արդեն իս նեգար կների։ Սա պարի են էր, լենին դնեգոր էի, բրեժներ դնեգոր էի, ստալին դնեգոր էի, տոշնի դնեգոր էի, տոշն այդպես հիշողություն կարեն մեջ, ավելի ուժերը հիշեի են ժողոնով, դե չվա է, անում կասագում, շատ, եսի գեղ, իս բան են մետ ձեզ, իսկ կանդավորություն արդեն շատ վար ժամանակա շերջանում, իսկ կանդավորություն պես բարվա, եպ ես բարվա կանդավորություն, պես, Երբ որ ինձ պապս մահացավ, 18 տարի ապրող պապս, 18 մահացավ, ես պապիս համար որոշեցի խաչքար սարքին, հենց խաչքարը կարող շատ կենեցից խաչքարը, մեջ միազնա մաշտ աջարն եմ, մեջ տան եմ կանդակ եմ ակր եմ կանդակ հավասովին եմ, եմ գորզեր եմ հավասով կենեցիտիկ լավ կենեցիտիկ, ան հավասովի լուզիս հայմ միտե, չի ես տասի հավասով, պապիս ու առաջից երկս շատ լավ ես տասով, Այդպես է սանցա կանդավորության, ես հերս կանդավորություն, կանդավորություն կեների, մի մեջ սկար այդ կանդավորները, բայց ես չէ ես բավի, հերս կայ բավի, ես բավ կանդավորներ կեմեր, ես մակուր կանդավորդ էր, ես ժամանակ ինչ էի, ես կանդավորդ էր, ես ժամանակ հեշ բավ էի, ապսալիտն մետք ես չէ ասնի, որ ես կանդակ դինիմ, երբ ես են, չէ նաս, բազի պուզի իման գելի, որ հորս կանդավորներում դերատ կարնելիս է, ես այդ մանդերի, պակենեի, բազի հեշ ճաղալին, որ բայց բայց Եղավոր ես է այդվասոր կրնամ կանդակին։ Այդ ես տուվերով ասկսեցի ես կանդակություն տուվ կարով, Հայաստանում տուվ կբերեի, կոտուբներ բիս, միս կոտուբներ բերեի, ծեզեի խաշկարգիների, առությաններ ուսակերի տուվ հովերստեք կանդակ Ել մի կես անման չենք էլ ուրեմ եմ տեղ պետք է ենդիր բազատ չով ել լավ բազատ թկա այնպես բազատ կրա հեր մաշկին։ Հակագործության մեջը մանրանկարչության հետ ոչը շատ գեղեցիկ է դուք որտեղից է պատարը։ Ինչի շատ կսիրին իս մանրանկարչության Մանրանկարչության հանդեպ ունեցած սերը նրա մոտ ծնվել է ուսումնասիրելով ծնունդով Էլի Ջավախքից Վարդգես Սուրենյանցի մանրանկարչական ուղին։ Սուրենյանցի կտավների արտացոլանքը նա դրոշմում է խաչքարի վրա ու արդյունքում ստացվում է յուրօրինակ աշխատանք։ Ձեր նկարները ավելի ուրիշ ոճ են, ինչպես է։ Այս խանանեգարություն, սա հայերեն խանանեգարությունը կոչվում է Ժիգանյա։ Դեսի էլ մանկուց, շատ մանկուց եմ ես նկարել, այս բանը այն ժամանակ պայարանիկով նկարել ես, չէր այնպես ֆիզիկացիա չունեինք, պայարանիկով կենեին կապակ։ Եդո նեգար կինեին, կենքամը կարում ժիրվեն, պետ ինձ էրան կեսեին նեգար էր, կար էր բանին մեջս։ Հիդիր հետագայում արդեն վիժգացել առաջացավ։ Եդ վիժգացել այդ բան է գարվելի։ Ու ես կամացել դեպրոսական ժամանակներ ես արդեն ես վիժգացել ունեի արդեն ես տարեկով ժամանակներ։ Այստեղ ինչ նեգարներ որ կա հայմի բանին էրան։ Իրոնք հիսող որն պարտանոք ես հայմելի եմ նեգարի մենգիրոց եմ նեգիր տեղի, բայց հետին ինչ ամունակ ունեի ես պարտանոք նեգարատ։ Ասո այլազոսկին ունեի, դարստո փորձսը կա շատ մի ես փորձում եմ ես, հնիս մի երկոտ անգան եմ նեգարի, ես եմ ան նեգարկար հինգ անգով եմ նեգարի, հինգ անգով, հինգ ան նեգարի լիմ եմ նեգարի, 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 Ես բիժգայնային երեսեն ես ոչ կեղնեգարություն ուսումնասերից ինչ-որ պետն է ոչ է ուշ նեգարության մեջ ես միայն ես ու ես աղթե չէ ուշ գունային նեգարները մեի են ու ես շատ կսին են հատ չի մեղ ուզե փորձել, բաս ես ու մեջ ես լավ հեմ դասայր ես
Արագարտյանի բնակարանը մի ուրույն աշխարհ է։ Այստեղ բնությունը կարծես կենթանություն է առել։ Նրա նկարներում բացակայում է գույների զանազանությունը, սակայն կա կյանք, կա հոգի, կա արվեստ, որ անգնահատելի է։ Սաղանդը բնատուր է, գալիս է գեներից, մենք տեղակետային, որ ձեր տեղանել է շարունակում ձեր աշխատանքը, իսկ դուք գոհ եք ու ուզում եք նրան տեսնել նկարչի կամ քանդակագործ։ Անպայման, ես իմ երազանքս ինչ, իհարկե, իհարկե, որովհետև եթե մեր շարունակությունը ես ինչով պետք է լսիմ սկենեմ, եթե ինքը ինչ կուզեի են տեղի, ինչ կուզեի դասյակ, եթե կեղի են գուզեի, դա մի մոմետ ես շատ լավ գոյի։ Արվեստագետի այս տաղանդը նրա մոտ բնատուր է, այն ժառանգել է հորից ու հիմա փոխանցվել է նաև որդուն։ Արվեստագետը հպարտ է, որ ունի նման արմատներ, որոնք սերնդեսերունդ փոխանցվում են։ Այսպիսի արժեքներ, ինչպես նա է կերտում, դարեր շարունակ կպահպանեն ու կպատմեն գալիք սերունդներին հայի ոսկեղեն անցյալի ու հարուստ մշակույթի ուղին։ Գերեցի քիլիզ դերտա, հայ։